Իտալիայում գրանցվել է օրական մահերի նվազագույն թիվը վերջին 2 ամսվա մեջ։ Մեկ օրում մահացել է ընդամենը 174 մարդ։ Երկիրը վարակվածների թվով ու մահերով աշխարհում 3-րդն է։ Նախորդային սահմանափակումների թուլացումից հետո Հռոմի բազմաթիվ բնակիչներ դուրս են եկել զբոսանքի։ Կարանտինային ռեժիմը կթուլանա աստիճանաբար։ Եվրոհանձնաժողովը հրապարակել է տնտեսական հետևանքների առաջին պաշտոնական կանխատեսումը եւ ամիությունը պատմական անկում է գրանցելու։ Ենթադրվում է, որ առաջիկա ամիսներին Եվրամիության անդամ երկրների ընդհանուր ՀՆ-ն կկրճատվի 7%, ավելի վաղ խոսվում էր մինչև 2.5% անկման մասին։ Ռուսաստանում մեկ օրում հաստատվել է եւս 10559 դեպք, մահացել է եւս 89 մարդ, որից 50-ը Մոսկվայում։ Վարակվածների թվում է երկրի վարչապետը։ Ռուսաստանն այս պահին 7-րդն է վարակվածների թվով, այստեղ հաստատվել է 165000 դեպք։ Կառավարությունը շարունակում է արտակարգ միջոցառումների փաթեթների մշակումը։ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ կորոնավիրուսի դեմ պայքարի համար ստեղծված աշխատանքային խումբը լուծարվելու է եւ ստեղծվելու է նոր հանձնաժողով տնտեսությունը վերականգնելու համար։ Միացյալ Նահանգներում շարունակվում են տնտեսական կյանքը վերագործարկելու պահանջով ցույցերը, այս անգամ էլ Մասաչուսեթսի մի խումբ բնակիչներ նահանգապետից պահանջել են վերացնել սահմանափակումները։ Եվ Թուրքիայի Սամսուն քաղաքում կարանտինի հետևանքով ոչխարների հոտը հայտնվել է քաղաքի կենտրոնական փողոցներում։ Զարմացած բնակիչները նկարահանել են արտասովոր իրադարձությունը եւ տեսանյութերը տարածել համացանցում։ Դավիթ Սարգսյան, ժամանակատվական։